sunt țineri pare. Hey, Bobby. Aprec! Daha şey demez ki çiçin adıma. Mer arçe vaktamar kızine. Bir zartop sırpka çekeceğiz o. Aprek, şat aprek. Sahil banalıç, yev mertimat, ays pahin, artık kırzinem. Balevneş, Serbia, yev balevneş, narine canzes. Մեր բարևները ուղարկում ենք մինչև Սերբիա ենք հասնում։ Մենոն կշարնակեմ պարել, սասունցիների պար եմ պարում, տեսնում եք։ Նշեմ, որ բանալիջի ափին աղթամար կղզու գեղեցիկ տեսարանով մենք վայելում էինք տարեղ ձուկը, իսկ հիմա էլ պարում ենք ազգային մեր պարերը, որպեսզի շարնակենք ճանապարհը։ Բարևներ բոլորին, ովքեր այս պահին հետևում են մեզ, ջերմ բարևներ։ Տարեղ ձուկն էլ մեզ հետ պարայցնենք, նայեք, սա էլ տարեղ ձուկը։ Aprek, aprek. Ani. Ողջույն պարոն Սարգիս ջան, ո՞նց եք։ Ապրեք, ապրեք։ Ապրեք, ապրեք։
շարունակեմ բարել, ես ընդհատեմ ուղիղ եթերը Վանալիջի տեսարանով եւ Աղթամարի կղզին, հա, իր սուրբ աչք գեղեցիկ եկեղեցով հանդերձ։ Այսքանը